Գախնալս վել է Սեր Սարգսյանն ու Օնիկ Գասպարյանի հեռախոսազրույցը բացառիկ մանրամասներ։ Հրապարակ թերթը գրում է, նախորեին Միքայել Մինասյանն ուշագրավ տեղեկություն էր հաղորդել, թե ազգային անվտանգության ծառայությունը մի քանի ամիս առաջ գախնալսել է Օնիկ Գասպարյանին և ձայնագրել գլխավոր շտաբի պետի և Սերժ Սարգսյանի հեռախոսազրույցը, այն շուտով հրապարակվելու է։ Լևոն Տեր-Պետրոսյան Սիտողաշոտյանը կրիս և դավաճան բարերը գործածելուց առաջ թող աչքի անցկացնի պատիվ ունեմի անդամների անցած ուղին։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը որոշել է հատել անպատկառության բոլոր սահմաններն ու ՀՀ նախագահի թեկնածու Վահագն Խաչատուրյանի մասին արտահայտվել ոչ դես ոչ դեն Լևոն Տեր-Պետրոսյանին հղումանելով։ Վերջինս հիշեցնենք, ԱԺ-ի արտահերտընտրությունների ժամանակ Արնետա Վասկեր որակել այն հանգամանքը, որ Հայկի հետ ժամանակին գործակցած Գագիկ Ջահանգիրյանն ու Վլադիմիր Կարապետյանը պաշտոններ են ստանձնել գործող իշխանության կազմում։ Ի դեպ ֆիքսենք, որ նույն Ջահանգիրյանն ու Կարապետյանը մինչև 2007 թվականը Լևոն Տեր-Պետրոսյանի վերադարձը մեծ քաղաքականություն և Հայկի ձևավորումը պաշտոնավարում էին Քոչարյանի իշխանության կազմում։ Առաջինը գլխավոր դատախազի տեղակալներ, երկրորդը ՀՀ ԱԳՆ մամուլի և տեղեկատվության վարչության պետներ, երբ վերջիններս միացան Տեր-Պետրոսյանի ղեկավարած շարժմանը, չգիտես ինչու նրանց այդ քայլը Տեր-Պետրոսյանը Արնետա Վասկի կոնտեքստում չգնահատեց, ինչևէ վերադառնանք Աշոտյանին, որն իր Facebook-յան էջում գրել է. 7 ամիս առաջ Տեր-Պետրոսյանը այդ բոլոր թռնողների մասին խոսելիս ասաց Արնետա Վասկե. «Ուստի սիրելի ժողովուրդ, ձեր շուտով նախագահի դառնալ մի շարքային դավաճան կռիս»։ Պարոն Աշոտյանը, եթե բարոյականության և հիշողության հետ խնդիրներ չունի, ապա պետք է աշխատի չբացել կռիսության և դավաճանության թեման, այլապես ինչպես ասում են, կոնֆուզ նախուսափելի է։ Իսկ եթե որոշել է այսուհանդերձ գործածել, ապա լավ կլինի աչքի տակով անցկացնի ԱԺ-ի պատիվ ունեմ խմբակցության ցուցակն ու տնտղի դրանում ներգրավված պատգամավորների կենսագրականներն ու հատկապես անցած քաղաքական ուղին։ Հիշալ խմբակցության ղեկավարը մեկը, որը մինչև հեղափոխությունը Սերժ Սարգսյանի իշխանության գերպատասխանատու հաստատություններից մեկում պաշտոններ զբաղեցնում ըստ լուրերի, ընդհատակյա որոշակի աջակցություն է ցուցաբերել հեղափոխությանը, հեղափոխությունից անմիջապես հետո էլ նշանակվեց ԱԱՁ տնօրեն, հետո աշխատանքից ազատվեց, դարձավ պատրաստի կուսակցության 1990-ականներից գործող դերասանուհի Ժասմեն Ասերյանի հիմնադրած հայրենիքի նախագահը, ապա գործակցեց Դաշինք կազմեց այն քաղաքական ուժի ղեկավարության հետ, որի մասին ամիսներ առաջ ասել էր. «Վերադարձ անցյալին երբեք չի լինելու, ես այն մարդն եմ, որ պայքարելու է դրա դեմ, որ հանկարծ վերադարձ անցյալին չլինի»։ Նման դեպքերում են ասում «դարձի շրջանը սյուր», թե հատկապես որ խորհրդավոր գործչի մասին է խոսքը, կարծում ենք գլխի ընկակ։ Պատիվ ունեմ խմբակցության անդամներից մեկն էլ Թագուհի Թովմասյանը, մինչև պատերազմի ավարտը իմ քայլի խմբակցության անդամ էր, հետո լեկեց խմբակցությունը, իսկ որոշ ժամանակ անց համալրեց պատիվ ունեմի ցուցակը։ Թովմասյանի դեպ մինչև ԿՊ-ի մանդատով ԱԺ-ը մտնել է հարցին, թե ինչու հենց քաղաքացիական պայմանագիր ցուցակով որոշել էր պատգամավոր դառնալ, պարզաբանել էր. «Զարմանալի կլիներ երևի, որ ես ուրիշ տեղ լինեի, որովհետև ինձ հոգեհարազատ է այդ կուսակցությունը, այն իմաստով, որ իրենց հետ երկար ճանապարհ եմ անցել»։ Իրենց ասելով Թովմասյանը նկատի ուներ Նիկոլ Փաշինյանին, Սասուն Միքայելյանին։ Սյանը ի հավելումը ասվածի նշել էր նաև, թե գաղափարական սկզբունքայնության իմաստով իրեն կոմֆորտ էր ԿՊ-ում լինելը ու ինքն իրեն ուրիշ տեղ չէր պատկերացնում։ Հետաքրքիր է, այժմ ինչպես է իրեն գաղափարական սկզբունքային առումով զգում Տիկին Թովմասյանը։ Կոմֆորտ, ցուցակի մյուս անդամին անդրադառնանք Իշխան Զաքարյան, պարոն Զաքարյանը 1995-ից 99 թվականներին եղել է անկուսակցական պատգամավոր հանրապետություն խմբակցության կազմում, հետո Գագիկ Ծառուկյանի ԲՀԿ-ի կազմում դարձյալ պատգամավոր, ԱԺ փոխնախագահ, այնուհետև շուրջ 10 տարի պաշտոնավարեց վերահսկիչ պալատի նախագահի պաշտոնում, հետո կրկին պատգամավոր դարձավ Ծառուկյան Դաշինքի կազմում, որի ղեկավար նույն Գագիկ Ծառուկյանին, նույն Սերժ Սարգսյանը, քաղաքական չարիք էր որակել ՀՀ փոխնախագահ նույն Աշոտյանն էլ աշխարի անլվա խոսքերներ հնչեցրել Զաքարյանի երբեմնի կուսղեկի հասցեին։ Եվ չնայած այս հանգամանքին, վերահսկիչ պալատի նախկին նախագահը 2021 թվականին հանգրվանեց պատիվ ունեմ Դաշինքում, ապա լեկեց խմբակցությունը, դարձավ անկախ պատգամավոր։ Ցանկացած Դաշինք ունի որոշակի կաշկանդող գործոններ և իմ որոշումը հիմնականում պայմանավորված է դրանով, ես չեմ ուզում իմ գործունեությունը կաշկանդել, միաժամանակ չեմ ուզում անհարմարություններ պատճառել այն մարդկանց, ում հետ մտել եմ խորհրդարան»։ Պատիվ ունեմը լեկելու որոշումն այսպես էր մեկնաբանել Զաքարյանը։ Վերջինս, ի դեպ, երբ ԲՎՊ նախագահ էր 2013 թվականին հրապարակված իր աղմկահարույց զեկույցից հետո հրապարակավ Կշտամբանկի ենթարկվեց Սերժ Սարգսյանի կողմից դրանից բխող հետևանքներով։ Այսքանը վերհիշելուց հետո օբյեկտիվորեն հարց է ցակում, եթե Վահագն Խաչատուրյանը Աշոտյանի չափանիշներով կռիս է և դավաճան, քանի որ նախկինում եղել է հակական, ապա աշխատանքի է անցել գործող կառավարությունում, ապա ովքեր են պատիվ ունեմի անդամ վերոթվարկյալ անձինք, արդյոք կռիս դավաճան իսկ գուցե պատեհապաշտ, թռնող ապերախ տուրացող, թե այլ տարողունակ էպիտետ գործածելու կարիք է զգացվում։ Եվ մի բան էլ, եթե Աշոտյանը իրեն նեղություն է տվել վերհիշել Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից 7 ամիս առաջ տրված գնահատականը, ապա առաջարկում ենք Google-ել նույն Տեր-Պետրոսյանի
3, 5, 7, 10, 12, 13 տարի առաջվա ելույթներն ու վերհիշել, թե ինչպիսի էպիտետներ էր գործածում առաջին նախագահը Սերժ Սարգսյանին և նրա նախորդին բնորոշելիս վերջին նիս կառավարական տարիները ախտորոշելիս. «Մենք ընդհանրապես մի պարբերություն մեջ բերենք Տեր-Պետրոսյանի 15 տարվա վաղեմության ելույթից և թերևս այսքանով սահմանափակվենք»։ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի վերջին քայլերը տեսնելով, քանի գնում, ես ավելի ու ավելի համոզվում եմ, որ իսկապես ապաշխարության և մեղքերի թողության խնդիր ունեմ։ Ուստի թեև ուշացած, ամենայն անկեղծությամբ ձեզանից ներողություն եմ խնդրում Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին Հայաստան բերելու և ձեր վզին փաթաթելու համար։ Եթե կադրային քաղաքականության հարցում ես սխալներ գործել եմ և իսկապես գործել եմ, ապա խոստովանում եմ, սա իմ ամենամեծ սխալն է, ավելին սա սխալ էլ չէ, այլ փորձանք, որ բերել եմ մեր ժողովրդի գլխին, ուրեմն թույլ տվեք, օգնեք ինձ ձեզ ազատելու այդ փորձանքից»։ Պետը ժողովրդի մեզ քաղաքացիներից մի թիթև նշմար չտա, որ վերջնականապես ձեզ դատապարտենք և մեր հեղափոխությունը հասնենք վերջնական իր կետին։ Ես ասել եմ, Սատկած Առույց Քշողը և մերժված Սերժիկը քանի դեռ կան, քանի դեռ ազատության մեջ են, քանի դեռ Հայաստանի Հանրապետության ներսում են, մենք լավոր չենք ունենալու, որ մոռացեք, որևէ մեկս ձևական մեզ հույս չտանք, որ մենք լավոր ենք ունենանալու։ Ոչ, մենք լավոր չենք ունենանալու, ընդհակառակը մենք միշտ լարված ենք լինելու, ապագայի մասին է մոռացեք, որ մենք ոնց որ մեր երկրի վարչապետն է ուզում, ոնց որ մենք ենք ուզում, խաղաղ ճանապարներով, առանց խոչընդոտների մենք կհասնենք մեր ապագային։ Ոչ, անընդհատ իրենք խոչընդոտելու են, անընդհատ իրենք խոչընդոտելու են, մտածված են խոչընդոտելու, որտեղ իմանալով հարդոց, իմանալով հանդերձ, ինչքան խոչընդոտեն, ինչքան խոչընդոտ դառնան Հայաստանի Հանրապետության ապագայի ճանապարհին, այդ ապագա գնդակահարողները, այնքան իրենց համար լավ կնե, այնքան ժողովուրդը կհիասթափվի, այնքան քաղաքական դիվիդենդներ կավաքեն։ Ուրեմն ես ուղիղ ասում եմ, ես ճիշտը խոսալը սիրում եմ, ես ասում եմ, քանի դեռ Սատկած Առույց Քշողը և Չիբուռաշկեն կա մերժվածը, մենք լավ օր չենք ունենալու, միշտ լարված ենք ընդնելու։ Դե մի ով իրան ուզում է հույս տա, ես ինձ հույս չեմ տալիս, քանի դեռ դրան կան, այո, մենք լարված ենք ընդնելու, լավ օրվա մասին մոռանում ենք։ Էլ սիրելի հայրենակիցներ, Չիբուռաշկեն այնպես էր խոսում, կարծես թե մենք լուստից ենք իջել, կարծես մենք իրեն չենք ճանաչում, կարծես թե իրենց վարած քաղաքականությունները մենք չգիտենք, կարծես թե մենք չգիտենք ոնց էին զոնձիկների տակ նստած բերաները մի քիչ վատ անգաշների տակը բացած հրհրում, կարծես թե մենք չգիտենք ոնց էր Ալիևը Հայաստանի Հանրապետության տարածքում Սատկած Առույց Քշողին ասում դաբրո պաշալու։